Ուզում եմ դեպի մանկություն գնալ, ուզում եմ թռչել ու հասնել անցյալ, ուզում եմ ճախրել մայրական գրկում, ինչպես աղավնին խաղաղ երկնքում, ուզում եմ հորը սամուր գրկելով ծնկներին նստել, խաղալ ծնծալով, ուզում եմ նորից մանկան հայացքով աշխարհին նայել խաղաղ աչքերով, ուզում եմ նորից լինել դրախտում, այս մղձավանջից փախչել եմ ուզում, ուզում եմ ապրել մեր հին տնակում, իմ քույր ու եղբոր ծիծաղն եմ ուզում, ես չեմ հասկանում, ինչն է ինձ ստիպում նորից ետ դառնալ իմ վառ մանկություն, ինչ եմ ունեցել մանուկ հասակում, որ թավալվում եմ հուշերիս գրկում, ուսում, աշխատանք, պատիվ ու հարգանք, թե ընկեր կյանքի, ընկերներ հարգի, ոչինչ չի եղել, անգամ նպատակ, ոչ սեր է եղել, ոչ էլ երազան, չեմ գտել ոչինչ, չեմ էլ կորցրել, ոչ կարոցել եմ, ոչ էլ ավերել, անզգույշ ու փոքրիկ քայլեր եմ արել, անգամ գլուխս գետնին հարվածել, եթե սայթաքել ու վայր եմ ընկել, նորից բարձրացել, ոտքի եմ կանգնել, և եթե անգամ ցավից արտասվել, իմ զիլ ծիծաղն է արցունքս ծածկել, ու պարզ էր հոգիս, ծիածան կապած երկնքի նման, կյանքս խաղաղ էր աստղերով լեցուն գիշերվա նման, սիրտս մաքուր էր ձմրան առաջին ճերմակ ձյան նման, բայց չհասկացա, թե մանկությունս մի օրվա նման ինչպես հեռացավ գլխիս վրայով, երկնքով թրջող երամի նման, օրերս անցան ու լուր չկացան, երկնքից թափվող աստղերի նման, կյանքի տարապանքն ինձ այցի գալով, խեղճ մանկությանս վերջ տվեց ցավով, սպիտակ օրերս հեռացան ինձնից, սիրտս խավարեց լույսի սպասումից, հոգիս ավերվեց չարիքի ձեռքով, գլուխս պատվեց ճերմակ մազերով, և այս ամենը տեսնում եմ ահա իմ թաց աչքերով, ու քայլում դեպի կյանքի մայրամուտ տանող հետքերով, իմ թշվառ բախտից ոչինչ չեմ ուզում, դժողքի ճամփից փախչել եմ ուզում, ուզում եմ գնալ դեպի մանկություն, մանուկի նման վազել եմ ուզում, ու եթե հանկարծ վայր ընկնեմ նորից, ուզում եմ հայրս վազի դեպի ինձ, իսկ եթե լացեմ, թող միայն մորս ձեռքի ապտակից, ոչ թե անարդար կյանքի հարվածից։